Ողջույն բոլորին, շատ ուրախ եմ, որ միացաք իմ ալիքին։ Այսօր ուզում եմ ձեզ հետ միասին կիսվեմ իմ պատվերներով, որը որ ես կատարել եմ չորրորդ կատալոգից, առաջի պատվերս է, չէ, ներողություն, սա երրորդ կատալոգինն է, չէ, ներողություն, երրորդ կատալոգի պատվերս է, չորրորդը հələ չի եկել։ Ինչ, սկսենք իմ պատվերս, էդքան էլ շատ չի, մի քանի հատ են։ Ինչ, սկսենք, շատ աղմուկ չի լինի, երևի գիտեք ինչ, սկսենք սրանից։ Այստեղ իմ պատվերներս բոլորը նվերներ են մարտի 8-ի կապակցությամբ։ Սա ես պատվիրել եմ, որ իմ մտերիմներին ուրախացնեմ։ Պատրաստելու եմ 3 տեսակի բոքսիկ մարտի 8-ի վերաբերյալ։ Ես դա առանձին տեսանյութով կնկարեմ և ձեզ ցույց կտամ։ Սա նվեր է։ Առաջինը սա գուլպաներ է, երկար գուլպաներ են, կարճ գուլպաներ չեն, երկար գուլպաներ են, սև գույնը, 20 դեն, երկու զույգ, արտիկուլ 80415, շատ լավն է, դե քանի որ սա նվեր է, ես չեմ կարող բացել։ Անկեղծ ասած, ես շատ եմ հավանում Faberlic-ի գուլպաներին, ես անձամբ ինքս գնել եմ և շատ որակով են ու երկար ժամանակ գնում են։ Սա այսպես։ Հաջորդը, երևի ձեզ ցույց տամ այն պատվերները, որ ես ուզում եմ ներառել նվերների ցանկում, հետո նոր ձեզ ցույց կտամ իմ պատվերները։ Սա ես գնել եմ երկու հատ վերբենա, տեսակի ունիվերսալ կրեմ ձեռքերի, մարմնի և դեմքի համար։ Սա նախատեսված է 35 պլյուս կանանց համար։ Շատ լավ, երեխեք, շատ լավ տեքստուրա ունի, ես կարող եմ սա այսպես բացել, այսպես հերմետիկ ինքը փակված է, այսպես հոտ չունի, հոտը չի գալիս, չեմ զգում իրա հոտը, շատ լավն է, աղջիկները օգտագործել են, լավ չի փակվում, աղջիկները օգտագործել են և բոլորը խորհուրդ են տալիս, բոլորը հավանում են, ծավալը 150 միլիլիտր է, արտիկուլը 12080, սա նույնպես ներառելու եմ ես իմ նվերների բոքսում, մարտի 8-ի կապակցությամբ, շատ լավն է, երեխեք, կարող եք գնել, խորհուրդ եմ տալիս անձամբ, մայրիկս է օգտագործել, ես մայրիկիս համար գնել էի կաթիկ դեմքի համար և տոնիկ մաշկը մաքրելու համար, դեմքի մաշկը, երկուսն էլ Վերբենա ֆիրմայից, դե քանի որ 35 պլյուս է, իմ մայրիկին գնում է, շատ լավ մաքրում է մաշկը, շատ լավ թարմացնում է մաշկը, մի խոսքով շատ լավն է։ Հաջորդը, սա ձեռքերի քսուկ է, Օֆերիկ է Մադմուազել, պարֆյումերացված ձեռքի քսուկ է, ծավալը 50 միլիլիտր, արտիկուլ 3831, երեխեք, շատ լավն է, խորհուրդ եմ տալիս, օգտագործեք, գնեք և օգտագործեք։ Հաջորդը սա իմ կտրոնս է, այստեղ կդնենք և այսքանն էր իմ պատվերներս, մնացածն է հաջորդ իմ մյուս պատվերի, այս չորրորդ կատալոգի հետ է գալիս մյուս պատվերս, ես պատվիրել եմ շրթներկ և աչքի մատիտ, որ նույնպես ներառեմ այս երեք բոքսի մեջ։ Հաջորդը սա արդեն իմ պատվերն է, ես հաջորդը սա գնել եմ, սա ինտիմ հիգիենայի գել է, մայրիկների համար է նախատեսված, ծավալը 200 միլիլիտր, արտիկուլ 2032։ Երեխեք, սա շատ լավ գել է, ինտիմնի գել է լվացվելու համար, որը որ նախատեսված է մայրիկների և հղի կանանց համար, քանի որ սա երբեք չի խախտում pH բալանսը, սա հատուկ նախատեսված է մայրիկների համար, որ շատ լավ մաքրի և տհաճ հոտը վերացնի, ի դեպ, սա հոտ չունի, ինչքան ես գիտեմ, հոտ չունի, չէ, հոտ չունի, տեքստուրան շատ գելվի տեքստուրա է, խնդրեմ նայեք, Շատ կելվի, դանդաղ ծորում է։ Աղջիկները նշել էին, որ սա հոտ չունի։ Կօգտագործեմ և կնշեմ իմ կարծիքը, ես շուտվանից էի ուզում այս գելից պատվիրեի, անկեղծ ասած, երեխեք ջան, սա նախատեսված է զգայուն մաշկի համար, որը որ չի գրգռվածությունը, վերացնում է գրգռվածությունը, կարմրությունը, ինչու չէ նաև քորն է վերացնում։ Ես մի քիչ խնդիր ունեմ, իմ մոտ կարմրությունն է ավելի շատ և գրգռվածությունը մաշկը մաքրելիս, ինտիմնի զոնան մաքրելիս, ես մի քիչ այդպիսի տեսակի խնդիրներ ունեմ։ Եվ սա աղջիկները խորհուրդ տվեցին, կօգտագործեմ և կկիսվեմ իմ կարծիքով ձեզ հետ։ Հաջորդը, ինչպես միշտ, Դելինե ֆիրմայի մեկ անգամյա օգտագործման ածելիներն եմ ես պատվիրել, տուփում 3 հատ է, արտիկոլը 910 060։ Իմ մշտական սափրիչներն են, որ ես միշտ պատվիրում եմ, երեխեք ջան, մշտական իմ պատվերն է, երբեք չեմ խախտում։ Ես այս ֆիրմայից նաև ունեմ քսուկ սափրումից և մազահեռացումից հետո, էլի շատ լավ հանգստացնում է մաշկը, մի խոսքով շատ լավ որակի են։ Այսքանն էր իմ պատվերները, սիրելիներս, շատ ուրախ եմ, որ միացաք իմ ալիքին, ովքեր որ բաժանորդագրված չեն, նոր են դիտում իմ տեսանյութը, խնդրում եմ բաժանորդագրվեք, կիսվեք ընկերների հետ, ինչու չէ նաև թողեք մեկնաբանություն, սիրով կօգնեմ ձեզ։ Ովքեր որ ուզում են պատվիրեն կամ գրանցվեն մեր կայքում, մեր ընկերությունում, խնդրում եմ գրեք մեկնաբանությունում, սիրով կօգնեմ, կամ էլ զանգահարեք կամ գրեք նշված հեռախոսահամարի WhatsApp-ին, ես ձեզ սիրով կօգնեմ, որը կթողնեմ նկարագրության բաժնում։ Այսքանն էր, սիրելիներս, շատ ուրախ եմ, որ մնացիք իմ հետ մինչև վերջ, դիտեցիք իմ տեսանյութը, հաջորդ տեսանյութը լինելու է մարտի 8-ի հետ կապված իմ 3 բոքսերը, որը որ նախատեսել եմ մարտի 8-ի առիթով։ Ի դեպ նշեմ, որ իմ մոտ, սիրելիներս, բոքսերը սկսվում են 1500 դրամից, 1500 դրամից մինչև 10000 և ավել դրամի բոքսեր ես ունեմ։ Դա ըստ ցանկության է, ուզում եք ես կներառեմ, ուզում եք դուք կներառեք պատվերը, ինչպես որ ցանկանում եք։ Շտապեք պատվիրել, շտապեք գրանցվել, քանի որ մարտի 8-ին մնացել է մի քանի օր։ Չնայած մենք դեռ մեկ ամիս ժամանակ ունենք մարտի 8-ից ապրիլի 7-ը, համենայն դեպս, գնեք, պատվիրեք, ուրախացրեք ձեր մայրիկներին, քույրիկներին, տատիկներին, մի խոսքով բոլոր ձեր մտերիմ հարազատ սիրելիներին։ Շատ ուրախ եմ, որ մնացիք իմ հետ, հաջողություն, պաչիկներ ու սրտիկներ ձեզ։